Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանիթաունում, Կալիֆոռնիա։ Այսօր մենք կվերադառնանք Սոֆիայի տուն։ IPP աշխատագրքի իր ընտանիքի ու ծառայության համակարգողի օգնությամբ Սոֆիան պատրաստ է իր IPP հանդիպմանը։ Նախապատրաստումը արդյունք է տալիս, եւ Սոֆիան ծրագրի կենտրոնում է։ Եկեք տեսնենք։ Լավ հարգելիներս, մայրիկից ես նախորոք իմացա և սկսեցի մտածել, թե ինչ աջակցություն է պետք։ Կարծես թե Սոֆիան ցանկանում է կենտրոնանալ ընտանեկան հարաբերության վրա, համայնքային մասնակցության և տնային աջակցության վրա։ Եկեք սկսենք ընտանեկանից։ Սոֆիա, ինչպե՞ս ես։ Սոֆիա, ուրախ, հիանալի է։ Վինի, հարցական նշան։ Ով ես։ Ես լավ եմ, քանի որ մենք քեզ անակնկալ ենք մատուցելու։ Ընտանեկան հարաբերությունների կարևոր մասը հաղորդակցությունն է։ Հատկապես երբ փոփոխություններ են սպասվում։ Քանի որ ավագ դպրոց ես տեղափոխվում, մտածեցի, որ նորություն ես ուզում։ Քո դպրոցը սա վաղ է տրամադրում, որ հասցնես սովորել։ Ընտանեկան հարաբերություններ ստուգված։ Ճիշտ ես, իրոք նման է Կլարայի գաղտնագրման սարքին։ Շատ լավն է։ Եկեք փորձենք։ Ուրախ, էլեկտրոնային պլանշետ, հիանալի։ Թույլ տվեք անհապաղ ուղղել դա։ Նոր ձայնն ընտրված է։ Ոնց է, լավ է։ Այո։ Լավ, եկեք վերադառնանք գործին։ Տեսնում եմ Փարիզ տեղափոխվելն այլևս քեզ համար ամենակարևորը չէ։ Այստեղ ասվում է, որ համայնքում քեզ համար ինչ-որ բան ես փնտրում։ Դա շատ լավ է, այս հարցում մենք կարող ենք օգնել։ Դե Փարիզը իմ հնարավորություններից մի փոքր դուրս էր։ Դե, կա որևէ հետաքրքրություն կամ ակումբ։ Քույր, դետեկտիվ, գիրք, հեռախոս։ Ճիշտ է, Սոֆիան ուզում է միանալ այս ակումբին։ Հեյ, սիրում ես առեղծվածային գրքեր։ Ցանկանում ես իսկական դետեկտիվ դառնալ։ Լավ, հիմա կարող ես։ Մենք ընդունում ենք առեղծվածային գիտակների նոր անդամներ։ Ոչ միայն ընթերցասերի, այլև առեղծվածային ակումբ։ Կարդում են գրքեր, մասնակցում համաժողովների, նույնիսկ չբացահայտված գործեր են քննում։ Աշխարհը քո լուծելիք առեղծվածն է։ Ուզում ես առեղծվածային գիտակներին միանալ։ Կարծում եմ, որ դա շատ իրագործելի է։ Իսկ դուք ինչ կասեք, ինչ եք կարծում։ Շատ զվարճալի է, սիրելիս։ Համայնքային մասնակցություն կատարված։ Բայց հարցեր կան, որոնց մասին պետք է մտածել, օրինակ ինչպես հասնել այնտեղ։ Շաբաթավերջում հանդիպում են բարձման գրախանութում։ Աշխատանքի գնալիս կարող եմ նրան տանել։ Պարզապես պետք կլինի հետ բերել։ Զուգարան, սնունդ, մեքենա։ Ինչ որ մեկը պետք է գնա նրա հետ։ Սա շատ կարևոր է Սոֆիայի համար։ Մի բան մտածեցի, անձնական օգնություն։ Դա անհատական աջակցություն է օգնելու Սոֆիային իր առօրյա խնդիրներում։ Սա ներառված է խնամակալությունում, ինչպես այն օգնությունն է, որի համար TikTok հեռին վճարվում է։ Ոչ, դա խնամակալության լրացուցիչ ծառայություն է։ Դուք կարող եք պահպանել ունեցած ժամերը։ Իսկ ինչ արժե դա։ Ոչինչ, վճարում է շրջանային կենտրոնը։ Մենք աշխատում ենք վերապատրաստված գործակալությունների հետ։ Կարող եմ կազմակերպել, որպեսզի ընտրեք լավագույն տեխնացուին անձնական օգնության ծառայությունների համար։ Եվ դա տնային աջակցությունն է։ Ինչ որ մեկը կուզի որևէ բան խմել։ Ես հիմա կվերադառնամ։ Ինչ պատահեց մայրիկին։ Եկեք ընդմիջենք։ Ձեր մայրիկին օգնեմ։ Դուք էլ կարող եք Սոֆիայի համար գեղեցիկ ձայն գտնել։ Սոֆիա։ Այո, դա լրիվ քո ձայնն է։ Հաճելի է լսել քո նոր ձայնը, Սոֆիա։ Սոֆիա, անհանգստացած մարդ, լավ։ Մի անհանգստացիր, սիրելիս, քեզ համար կատարյալ օգնական կգտնենք։ Սիրում եմ ձեզ, ընտանիք։ Լավ։ Այնուամենայնիվ, եթե որոշում ենք անել դա, ապա օգնական ունենալը դեռ բավարար չէ։ Մեզ պլան է հարկավոր արտակարգ իրավիճակի դեպքում։ Այո, մայրի։ Ժամանակ է պետք վարժվելու համար։ Լավ Վինի, արտակարգ իրավիճակների պլանի մասին։ Սոֆիայի համար հեռախոս կգնեմ։ Կտեղադրեմ առողջության մասին տվյալները, տեղորոշման կարգավորումներ եւ հեռախոսահամարներ։ Հասկացա։ Երբ Սոֆիան իր ընտանիքի հետ լրացրեց IPP աշխատագիրքը, Վինին հասկացավ, թե ինչն է կարևոր Սոֆիայի եւ ընտանիքի համար։
Այդ տեղեկատվությամբ նա կարողացավ առաջարկել համապատասխան ծառայություններ։ Աշխատագիրքն օգնում է ձեզ, որ կառուցողական զրույցների միջոցով կարողանաք մշակել ձեր IPP-ն։ Եվ հիշեք, քեզ աջակցողները ձգտում են ամբողջովին կենտրոնանալ անձի վրա, եւ այդ անձը հենց դու ես։